Շնորհակալ եմ։ Օրակարգի հաջորդ հարցում տեսարասողական մեդիայի մասին օրենքում լրացում կատարելու մասին մեկ այլ օրենքի փոփոխություն է։ Գուցե տրամաբանական հարց առաջանա, ինչի միաժամանակ չի, ասեմ, որ գուցե հանձնաժողովի նիստում ֆիզիկապես միաժամանակ եկել, բայց իրենք տարբեր ժամանակահատվածներում տարբեր խնդիրներ են ի հայտ գալու արդյունքում այս նախագծերը եկել։ Այս փոփոխությունը վերաբերում է հետևյալին, որ մեր տրամաբանությամբ օրենքում ունենք որոշակի բաց, ինչը առաջանում է օրինակի համար, երբ որ հեռուստաընկերությունները մրցույթի ընթացքում հաղթում են և պայմանական 1-2 տարի հետո գուցե դատարանը այլ որոշում է կայացնում տվյալ մրցույթի վերաբերյալ, բայց արդարացիորեն այս մարդիկ էլի կա դժգոհություն, որ իրենց մեղավորությամբ չի դա, և հետևաբար եթե անգամ դատարանը որոշումը նման կայացրել, որ պետական կառույցներից որևէ մեկը կամ ակտը անբավեր կամ առողջին չճանաչվում, իրանց ներդրումները չտուժի կամ իրանք չեթերազրկվեն առնվազն մինչև նոր մրցույթի այդ գալը, եւ այս փոփոխության նպատակը հետեւյալն է, այսինքն ավելացնում ենք եւս մեկ, այսպես ասած, դրույթ, որը հնարավորություն կտա հեռուստաընկերություններին մինչև նոր մրցույթի անցկացումը սեփական դիմումի համաձայն, այսինքն չենք պարտավորեցնում, եթե չի ուզում, կարա հենց այդ պահից սկսած չհեռարձակի, բայց տալիս ենք հնարավորություն, եթե տվյալ հեռուստաընկերությունը դիմում ներկայացնի և մինչև նոր մրցույթի անցկացումը հեռուստաընկերությունը կլինի եթերում, որովհետև կարա տեսականորեն ստացվի այնպես, որ մի որոշում ճանաչվի անվավեր և մենք տեսնենք, որ հեռուստաէկրանին որևէ այդ սլոթով, այսինքն հանրապետական սփռում ունեցող որևէ հեռուստաընկերություն չկա, իսկ գիտեք մրցույթներն էլ որպես կանոն տենց մեկ առնվազն 2 ամիս տևում է նախապատրաստական փուլ, անցկացման փուլ, սա նույնպես մի կողմից, ես սկզբում նշեցի հեռուստաընկերությունների շահերի տեսանկյունից, մի կողմից է քաղաքացիների հանրային շահի տեսանկյունից, քաղաքացիները նաև սահմանադրությամբ ունեն տեղեկատվություն ստանալու իրավունք, և որպեսզի նաև այդ իրավունքը չտուժի, մենք տալիս ենք այդ հնարավորությունը։ Շնորհակալ եմ, կան հարցեր, չկան։ Այս մասով կառավարության դիրքորոշումը կրկին կներկայացնի բարձր տեխնոլոգիական արդյունավետության նախարարի տեղակալ Ավետ Պողոսյանը, համեցեք պարոն Պողոսյան։ Հարգելի գործընկերներ, պարոն նախագահ, ես այս պահին ինֆորմացիա չունեմ, արդյոք մեր առաջարկություններին ինչպես է արձագանքել օրենքի հեղինակը, եթե կան այդ արձագանքները, կարելի է չանդրադառնալ և դրական եզրակացություն։ Մի երկու բան կար, մասնավորապես այլ դեպքեր էր սահմանում, այդ այլ դեպքերը բացի կոնկրետ դեպքերից, որ նշված էր հերթականությամբ, ըստ էության այլ դեպք գոյություն չունի և բայց հրապարակային առաջինից երկրորդ ընթերցում է ձեր առաջարկը տակ քննարկենք, որովհետև չուզեցի ես էլ անձամբ միանձնյա անեի, որովհետև ամեն դեպքում կարգավորողը մարմնի կարծիքը այստեղ առաջնային է ինձ համար, այս ընթացքում առաջինից երկրորդ ընթերցում է ձևակերպման շուրջ հասկանանք ինչի են, որովհետև իրենց առաջարկությամբ է նաև սա եղել փոփոխությունը, հասկանանք ինչի է հատկապես այդ բառը նշված, գուցե իսկապես կան այլ դեպքեր, որոնք մեզ համար ոչ այդ ոլորտի ներկայացուցիչների համար անհասկանալի են, այնպես որ ինձ համար ընդունելի է, բայց նկատի ունեմ ֆորմալ առումով հիմա չի ընդգրկվի, բայց ինքը ընդունելի է, մենք ունենք մեկ ամսյա ժամկետ քննարկել։ Ինքը ընդունելի առաջինից երկրորդ հեսման առանձնահատկությունը և փոփոխությունները բացարձակապես օրենքի փիլիսոփայությունը չեն փոխում, այլ ավելին ամրապնդում, այնպես որ մենք դրական եզրակացություն ենք տալիս։ Շնորհակալ ենք, պարոն Պողոսյան։ Հանձնաժողովի դիրքորոշումը կրկին կներկայացնի Հասմիկ Հակոբյանը, համեցեք դիտենք։ Շնորհակալություն։ Այս օրինակցի մշակման համար, ոնց հասկացանք, հինգի հանդիսացել արդեն գոյություն ունեցող խնդիր է։ Ինչպես գիտենք, մեկ հեռարձակողի բողոքի հիման վրա դատարանն անվավեր է ճանաչել հեռարձակողների լիցենզիա տալու մասին արդեն իսկ ընդունված որոշումը, կայացված որոշումը, ինչի արդյունքում 5 հեռարձակող, 5 հեռուստաընկերություն չեն կարող օգտվել իրենց իրավունքներից, այսինքն իրականացնել հեռարձակում։
նախագծով նախատեսվում է, որ նման դեպքերում ազատ սլոթիով հերարցակումը նույն պայմաններով կիրականացնի արդեն այդ լիցենզավորված հերարցակողը, մինչ այդ իրավունք ստացած հերարցակման, մինչ նոր մրցույթով հաղթող ճանաչվել է։ Եվ այո, կարևոր է, որ այսպես և պաշտպանվում է հեռուստալսարանի տեղեկացված լինելու իրավունքը, մյուս կողմից էլ հեռուստաընկերությունների, այսինքն տնտեսվարողների գործունեության ֆինանսական կորուստների զսպման, այսպես ասած, մեխանիզմ է, այսքանում։ Շնորհակալ եմ շատ, Թիկին Հակոբյան, ելույթներ չկան, քվեարկության է դրվում տեսարասողական մեդիայի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, ովքեր են կողմ, ձայն, և կրկին խորհրդին առաջարկենք հարցը նույնպես ներառի գալիք նիստերի օրակարգում, կողմ, շնորհակալ եմ, և անցնում ենք